Կասպարյան շանթարությունանի գործով դատախազը նրա համար 7, իսկ նրա որդու համար 5 տարի ազատազրկում է պահանջել։ Հասարակական քաղաքական շրջանակներում կարծիք կա, որ սա վրեժ ընդհանրություն է եւ կապ չունի օրինականության հետ։ Դուք վրեժի տարել տեսնում եք եւ որպես քրիստոնյա ինչպես կգնահատեք։ Վրեժ ընդհանրությունը ամենաբարդ բանավոր գործում ունի։ Ինքս չեմ կարծում, որ դատարանը նման մոտեցում կցուցաբերի։ Ես ուղղակի ակնկալում եմ, որ այդպես չի լինի։ Ես ինքս հակված եմ մի ուրիշ տեսակ մտածելու։ Եթե մարդ շտկող է, կշտկվի մի օրում, մի ժամում, մի ամսում, մի տարում։ Եթե մարդ շտկող չի, չի շտկվի 10 տարում, 20 տարում։ Այնպես որ ես այդ պատիժներին մի քիչ փիլիսոփայական եմ մոտենում։ Կարծում եմ, որ այդպես չի լինի։ Զեկուցեմ ձեզ, որ ես որպես այն ժամանակ ռազմական ոստիկանության պետ, հիմա որպես ոստիկանության պետ, ուղղակի չեմ զբաղվել այդ գործում, մարտի 1-ի մասնակցությունը եղել է այնքանով, որ ռազմական ոստիկանությունը կառավարության շենքի պահպանությունն է վերցրել իր վրա, և ես օպերատիվ խմբով արդեն դեպի վայրից հետո տեղազնություններին մասնակցել ենք մենք որպես քննության, նախաքննության, քննության ընթացքի ես ուղղակի ծանր չեմ։ Եվ կարծում եմ ենք անցեցված թեմա, ես ինչ էլ ասեմ, ասել եմ նա ինչ-որ կանգնարատվամիջոցներ ընդվանցում։